Թիվ 2 քվեաթերթիկ, մեր կարգը խոստեմ, մենք կարող ենք։ Ազատ դեմոկրատներն այսօր ավան վարչական շրջանի փողոցներով ու բակերով շրջեցին։ Կուսակցության կողմից առաջադրված թեկնածուները բնակիչներին հավաստիացնում էին, թե փոփոխություններ անելու համար են ազգային ժողով ցանկանում գալ։ Անցորդները դժվարությամբ էին զրույցի բռնվում, մի կին էլ ասաց. «Դատարկ թուղթը տալիս եք, ինչ անեմ»։ «Էլ ինչ էիր ուզում, հա, ըհը, սկսեցինք, էլ ինչ ես ուզում տան, լավ ապագա տալիս ենք»։ «Լավ բան էր, տեսնենք»։ «Լավ ապագայի հետ ուզում ես մի 5000 փոխտանք»։ Պետքի։ Այ ապրես։ Իմ ձերքի աշխատանքով ես իմ հացը վաստակում։ Ապրես, տատի ջան, շատ ապրես։ Շնորհակալ եմ։ Բարով խերով ընտրվեք ու վայելեք։ Չէ, մենք չպետք է վայելենք, դուք պետք է վայելեք, փոխենք բոլորս։ Այ սենց յետասար սերունդի հական գործիչներ վերելով։ Պատրաստված մարդիկ այտենց որ շատ են, սրակալ են, պատիվում են, պատիվում են։ Գրագետ, պատրաստված Հայաստանը այտենց մարդկանց կարիք։ Տվեք պապին կարդամ մեր ծրագրից մի հատված։ Ծրագիրը շատ տեղերում է գրած։ Հա, դե բա ոչ ասեմ, հիմա գրածնա լավ։ Կադրելա գործելն է կարևոր, գրված է հիշ չէ, կադրելա գործելը։ Սյոպա Սաֆարյանն ասում է նախորդ ընտրությունների ժամանակ այս տարածքում բավականին քվեներ է ստացել ու հիմա էլ նույն արդյունքն է ակնկալում։ Հարցին արդյոք կուսակցության փոփոխությունը ընտրողների ձայների վրա չի ազդի, ասաց, թե ժառանգությունից ազատ դեմոկրատները անցնելով քաղաքական գիծ չի փոխել։ Մենք եւ ժառանգության կազմում ենք կողմ Արցախի միջազգային ու Հայաստանի կողմի ճանաչման այս պահին էլ կողմ ենք։ Մենք նախկինում էլ կողմ էինք եվրոպական հերանեկարին երկրի, այժմ էլ իմ գործընկերների հետ միասին կողմ ենք։ Մենք նախկինում էլ կողմ էինք լուստրացիային, այժմ էլ կողմ ենք։ Նախկինում էլ կողմ էինք ազատական արժեքներին, այժմ էլ դավանում ենք։ Նախկինում էլ դեմ էինք ԵՏՄ-ին, այժմ էլ դեմ ենք եւ պահանջում ենք դուրս գալ։ Սյոպա Սաֆարյանի խոսքով նախկինում այս տարածքում ընտրաշավ անելը դժվար էր, քանի որ այս թաղնի իմն է խոսքերով հաճախ իրենց փորձում էին դուրս անել տարածքից։ Հիմա մրցակիցներն ավելի քաղաքակիրթ ձևով են իրենց դրսևորում, ասաց։ Նշում էր հանրապետական գործակցության ներկայացուցիչ Միրյան Պողոսյանը, որ մրցակիցների դեմ պայքարում է իր խելքով եւ թիմով։ Ուզում եմ հարցնել ձեզ, դուք ինչով եք պայքարում, ինչպես եք մրցակիցներին վերաբերվում։ Իմ ընտրողի հետ ազնիվ եմ իմ շփումներում, ես իմ ընտրողին կաշառվել չեմ առաջարկում։ Ես իմ ընտրողին չեմ ասում, որ ես գալու եմ կոռուպցիայի դեմ պայքարելու, բայց սկսում եմ ընտրաշավը կոռուպցիայից եւ քաղաքական կոռուպցիայով։